Ողջույն։ Ես Վահե Փունարջյանն եմ Մոնրեալից եւ այսօրվա մեր հավաքը Մոնրեալի ազգային ժողովրդական բևեռի աջակիցների կողմից կազմակերպված է ապրիլի 9-ին Երևանում կայանալիք ազգային ժողովրդական բևեռի մեծ հանրահավաքին ընթարաճ։ Եվ իր մեջ այն պարունակում է հիմնականում մեկ ուղերձ, որը ուղղված է հայրենաբնակ մեր հայրենակիցներին։ Ուղերձի տեքստը մեր ընկերները կկարդան երեք լեզուներով՝ հայերեն, ֆրանսերեն և անգլերեն։ Իսկ այժմ ես իմ կողմից ուզում եմ դիմել հայաստանաբնակ մեր հայրենակիցներին։ Սիրելի հայրենակիցներ, մենք գտնվելով հայրենիքից հազարավոր կիլոմետրեր հեռու օվկիանոսից այս կողմ, մի կողմ ենք դրել մեր առօրյա գործերը և հոգսերը և եկել ենք այսօր ձեզ ուղղելու մեր հորդորը։ Ապրիլի 9-ին ժամը 3-ին 15:00 մի քանի ժամով դուք էլ թողեք ձեր առօրյա գործերը և հոգսերը և գնացեք Ազատության հրապարակ ազգային պետություն ունենալու վեհ գաղափարով։ Այդ օրը ես վստահ եմ, որ բեկումնային է լինելու և հետագա օրերի և շաբաթների ընթացքում մենք հեռեղելու ենք Երևանի հրապարակները և փողոցները և վերջապես ժողովրդի կամքով և ԱԺԲ-ի ղեկավարությամբ ստեղծելու ենք ազգային կառավարություն։ Այստեղ մենք մի պաստառ ունենք, որը ասում է «Արտնացիր հայ մարդ»։ Ես շատ կուզեի, որ այս պաստառը ակտուալ չլիներ, բայց ցավոք սրտի այսօր նա ակտուալ է։ Եթե ինչպես տեսնում եք, պաստառի վրա պատկերված մարդիկ բոլորը կանգնած են, այսինքն ոտքի վրա են, բայց նաև բոլորը քնած են։ Ուղղակի մեզ հաջողվել է մեկին արթնացնել, այսինքն փոքրամասնությանը։ Ես կուզեի, որ մենք արթնացնեինք մեծամասնությունը, ինչը և փորձում ենք անել մենք հիմա։ Բևեռի կազմակերպած դռնետուր ծրագրով բևեռի ակտիվիստներին կարծում եմ հաջողվեց որոշ չափով կոտրել տեղեկատվական շրջափակումը և որի դրական արդյունքները ես հույսով եմ, որ կտեսնենք ապրիլի 9-ին։ Եվ այսպես, սիրելի հայրենակիցներ, ապրիլի 9-ին բոլորս Ազատության հրապարակ։ Մենք ազգային ժողովրդավարական բևեռի կանադաբնակ աջակիցներս այսօր հավաքվել ենք Մոնրեալի քաղաքապետարանի շենքի առջև։ Ուզում ենք անել հետևյալ հայտարարությունը՝ աջակցություն այս շաբաթ օրը Երևանում կայանալիք բևեռի հանրահավաքին։ Հայաստանի անկախությունն ու ինքնիշխանությունը վտանգված են։ Մենք ընդունում ենք Հայաստանի ինքնիշխանությունը որպես բացարձակ արժեք և դեմ ենք, որ Հայաստանը միութենական պետության մաս դառնա, ինչը նշանակում է կործանվել արդեն կործանվող Ռուսաստանի Դաշնության հետ։ Գլխավոր խնդիրը համարում ենք օր առաջ ապագաղութացումը։ Պետք է պոկվել կործանվող կայսրությունից, պայքարել մեր ինքնիշխանության համար և գտնել համագործակցել նոր ու հուսալի դաշնակիցներ։ Զարգացումները ապացուցեցին, որ Ռուսաստանի Դաշնությունը չի կարող լինել մեր դաշնակիցը, առավել ևս մեր անվտանգության երաշխավորողը։ Հաշվի առնելով, որ Արցախում հայերը ենթարկվում են էթնիկ զտման, կոչ ենք անում Հայաստանի իշխանություններին դիմել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին, Արցախում ԵԱՀԿ Մինսկի խմբի շրջանակում ՄԱԿ-ի մանդատ ունեցող միջազգային խաղաղապահներ տեղակայելու համար։ Այսօր օրհասական պահին ինչ է պահանջվում հայ ժողովրդից։ Պետք է դուրս գալ փողոց և լցնել հրապարակները, միանալ հանուն, ազատ, անկախ և ինքնիշխան Հայաստանի համար մղվող ազգային ժողովրդավարական բևեռի պայքարին։ Սփյուռքում ապրող մեր հայրենակիցներին ևս կոչ ենք անում իրենց Հայաստանի Հանրապետությունում բնակվող ծանոթ բարեկամներին ապրիլի 9-ի ժամը 15-ին հրավիրել Ազատության հրապարակ, որպիսի միանան ազգային ժողովրդավարական բևեռի կազմակերպված վճռական հանրահավաքին։ Շնորհակալություն։ Շեխ կոմպատրիոտ, nous sommes des membres et des supporters canadiens de l'Alliance démocratique nationale d'Arménie, le mouvement Bévert,
réunis aujourd'hui devant l'hôtel de ville de Montréal. Nous souhaitons faire la déclaration suivante en soutien du rassemblement du Bévert qui aura lieu à Yerevan ce samedi le 9 avril 2022. Premier, l'indépendance et la souveraineté de l'Arménie sont en grave danger. Nous considérons la souveraineté de l'Arménie comme une valeur absolue. Nous sommes contre l'idée de que l'Arménie fasse partie des États-Unis avec la Russie, ce qui signifiera être écrasé sous l'effondrement de la Fédération de la Russie. Deuxième, la décolonisation est la priorité pour l'Arménie. Elle doit rompre avec l'Empire russe qui s'effondre. Elle doit lutter pour sa souveraineté et trouver de nouveaux alliés dignes de confiance avec qui coopérer, comme les États-Unis, la France, le Canada, l'Inde et d'autres pays. Troisième, la Russie a montré à maintes reprises qu'elle n'est pas l'allié de l'Arménie, ni son ami, et qu'elle ne peut pas être surtout le garant de la sécurité de l'Arménie. Quatrième, compte tenu du nettoyage ethnique des Arméniens qui est en cours en Artsakh, nous demandons aux autorités arméniennes de faire appel au Conseil de sécurité de l'ONU pour le déploiement de casques bleus internationaux en Artsakh avec un mandat de l'ONU sous le groupe de Minsk de OSCE. Et cinquième, qui doit faire le peuple arménien en ce moment crucial? Ils doivent descendre dans la rue, remplir les places, rejoindre à la lutte de l'Alliance nationale démocratique pour une Arménie libre, indépendante et souveraine. Les Arméniens de la diaspora doivent appeler leurs compatriotes vivant en Arménie d'aller au rassemblement du Bévert qui aura lieu à la place de la Liberté à Yerevan ce samedi, le 9 avril 2022 à 15h. Merci beaucoup. We are Canadian members and supporters of the National Democratic Alliance, the Bever movement in Armenia, gathered today in front of Montreal City Hall. I am Ared Misirlian, certified translator in Montreal. I've been living here for 30 years. We wish to make the following declaration in support of the Bever's gathering in Yerevan this Saturday, April 9th, 2022. Firstly, Armenia's independence and sovereignty are in grave danger. We consider Armenia's sovereignty an absolute non-negotiable value. We are against Armenia becoming part of a union state with Russia, which would mean being crushed under the wreck of the collapsing Russian Federation. Secondly, decolonization in Armenia is the main problem. Armenia must break away from the collapsing Russian Empire, fight for its sovereignty, and find new, trustworthy allies with whom to cooperate, such as the United States, France, Canada, India, and others. Thirdly, Russia has shown again and again that it is not Armenia's ally, nor its friend, and it cannot be the guarantor of Armenia's security. Fourth, given the ethnic cleansing of Armenians going on in Artsakh, we call on the authorities of Armenia to apply to the UN Security Council for the deployment of international peacekeepers in Artsakh with a UN mandate under the OSCE Minsk group. Fifth, what should the Armenian people do at this crucial time? They must take to the streets, fill the squares, join the National Democratic Alliance's struggle for a free, independent and sovereign Armenia. Armenian compatriots living in the diaspora should call on their family and friends in Armenia to come to Bever's rally at Freedom Square in Yerevan this Saturday, April 9th, starting 3 p.m. Thank you.
Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։